Մենք ավելի շատ խոսում ենք մեր պատմությունից, քան փորձում ենք ճանաչել եւ վերլուծել այն։ Եթե իսկապես ունեք նման ցանկություն, այն կարող եք իրագործել Պեղումներ հայոց պատմությունից գրքի միջոցով, իսկ այսօր մենք զրուցելու ենք գրքի հեղինակ Վարան Մարտիրոսյանի հետ։ Այսօր խոսելու ենք քո նոր գրքի մասին, Պեղումներ հայոց պատմությունից, որը ես ձեռք եմ բերել եւ մեծ հետաքրությամբ սկսել եմ ծանոթանալ։ Այրաժամ չեմ կարող ասել, որ սկսել եմ կարդալ, բայց երեկոները թերթում եմ եւ ոնց որ կանխազգում եմ, որ շատ հաճելի ընթերցանությունն է լինելու եւ առաջին հարցը, այդպես շատ ծեծված հարցը, այս գաղափարը ինչպես ծնվեց, Պեղել հայոց պատմությունը եւ այս ձևով ներկայացնել։ Ես տարբեր առիթներ եմ ունեցել հայոց պատմության տարբեր շրջաններին անդրադառնալու, հիմնականում սցենարների շնորի, որոնք ինձ պատվիրել են, եւ դրանցից առաջինը Կիլիկիայի պատմությանն էր վերաբերվում։ Ու այդ 300 տարվա պատմությունը ուսումնասիրեցի եւ տեսա զարմանահրաշ փաստերի եւ կերպարների մի շքահանդես։ Հետո արդյունքը եղավ իմ Անուն Խաչի ծպտվածները պատմավեպը, որի գործողությունները 4 ամսվա ընթացքում են կատարվում, բայց ընդ որում ընկնում է Կիլիկիայի պատմության կեսերը, առաջին կեսի վերջը, բայց այդ 300 տարվա իմացությունը ինձ շատ օգնեց, որպեսզի հասկանամ այդ պետական կազմավորման առաջացման եւ ընթացքի տրամաբանությունը։ Եվ ճիշտն ասած մտածում էի, որ դե Կիլիկյան շատ վատ է ուսումնասիրված եղել, սովետական ամբողջ շրջանում մեկ գիրք է տպագրվել, այն էլ ռուսերեն, Գրիգոր Միքայելյանի Կիլիկիայի պատմությունը, 54 թվականի շատ զարմանալի տարի է տպագրվել, բայց ես մտածում էի, որ դե Կիլիկյան այ մեզ անծանոթ շրջան է, հետո առիթներ եղան ուրիշ շրջանների հետ առնչվելու ու ամեն անգամ տեսնում էի, որ կա այդ նույն շքահանդեսը զարմանալի փաստերի եւ զարմանալի կերպարների, գործիչների, կան նաեւ ուրիշ շրջաններում, քանի որ լեզուներ գիտեմ ոչ քիչ, 6 լեզու գիտեմ, այսինքն հայերեն գումարած 5 լեզու եւ գրաբարը, որ շատ անհրաժեշտ է պատմությունը իմանալու համար, որպես 7-րդ լեզու համարենք, ուրեմն դրա շնորհիվ նաև շատ օտար աղբյուրներ կարդացի, որոնք որ կամ չեն օգտագործվել հայ պատմաբանների կողմից, կամ հանրայնացված չեն առհասարակ, ասենք մի պատմաբան, որը մի հոդվածի մեջ հիշատակել է, բայց հանրությունը ծանոթ չէ։ Ու տարբեր առիթներով, երբ որ ես ինչ-որ բանախոսություն էի ունենում, կամ ուղղակի ընկերներիս հետ նստած ոսում ենք եւ մի ըմբանակ օղի էինք խմում, ուրեմն այդ պատմությունները իրենք, երբ որ սկսում էի ես պատմել, երբեմն ասենք 20-30 րոպեով մոռանում էին խմելը, ուտելը ու լսում էին ինձ, ու դա այսպես մի ազդակ եղավ, որ իմ ընկերները, որոնք բոլորը նորմալ մարդիկ են եւ ամեն մեկը իր ոլորտում կայացած, իր հետաքրքրությունները ունեցող, եւ մի քիչ, քանի որ սերնդակից ենք եւ բոլորս ծագում ենք սովետական միությունից, նաեւ ինչ որ առողջ ցինիզմ կա ամեն ինչ հեգնանքի ենթարկելու, ապա առասպելականացնելու, միֆազերծելու, ու երբ որ ես մտածեցի, որ այս մարդիկ, որ միանգամից ամեն ինչ մոռանում են եւ լսում են այդ բոլորը, ուրեմն դա պետք է որ հետաքրքիր լինի շատերի համար։ Հետո ուրիշ բանախոսությունների ընթացքում, որոնք վերաբերում էին մեդիա գրագիտությանը, ասենք քննադատական մտածողությանը, նույնպես անցում էի կատարում եւ պատմությանն էի հղումանում, որովհետեւ շատ տարածված տեսակետ կա խոսույթ եւ կամ ձեռնացություն մանիպուլյացիա, որ այ եթե մենք այսօր այդքան ֆեյքեր կան, ամեն ինչ կեղծվում է, ուրեմն պատմությունը ինչպես է կեղծվել, եւ ես օրինակներ էի բերում, որ պատմությունը կեղծելը շատ դժվար է եղել այն ժամանակ եւ այսօր էլ շատ դժվար է կեղծել, ասենք օրինակ մեր սիրելի հարևանները վրացիները շատ են սիրում իրենց լեզուն հետ տանել, բայց դա լուրջ գիտնականների ծաղրին է
արժանանում։ Մեր մյուս հարևանները ընդհանրապես օրնիբուն զբաղված են դրանով, որ իրենց պատմությունը հետ մղեն, դա նույնպես լուրջ գիտնականների կողմից ծաղրի է արժանանում։ Այսինքն պատմությունը իրականում շատ ճշգրիտ, մեծ ճշգրտության աստիճանով հնարավոր է ներականգնել, օրինակ իմ պատմավեպում այդ 4 ամիսների ընթացքում, երբ որ ես նկարագրում եմ եղանակը, դա բացարձակ կարևոր չէ ընթերցողի համար, բայց օրվա եղանակը ստույգ է, որովհետև մի պատմիչը գրում է, որ Ռուբեն Իշխանը ուզում էր գիշերային արշավ անել ասպատակության, ասպատակեր հարևաններին, որովհետև նրանք արել են ինչ-որ մի բան, որին պետք էր պատասխանել, բայց լուսնկա գիշեր էր, գիշերներ էին և նա հետաձգեց։ Մեկ ուրիշ դեպքում ասում են, որ բերքը ուշացավ, որովհետև ցուրտ էր կամ հակառակ անձրևներ էին և դա բարեբեր էր, այսինքն նույնիսկ եղանակը, ընդ որում 1123 թվական ոչ մի բանով աչքի չընկնող մի տարեթիվ, հնարավոր էր 4-5 աղբյուրների օգտագործմամբ, հայկական, ասորական, հունական, հիմնականում նաև արաբական, ասենք վերականգնել նույնիսկ եղանակը։ Սկսեց արդեն ճնշումը տարբեր կողմերից, որ ես գրեմ։ Գևորգ Տեր Գաբրիելյանը, գրող և Եվրասիա հիմնադրամների տնորեն, իմ շատ լավ բարեկամ Հակոբ Հովանիսյանը, օպերատոր լուսանկարիչ, մեդիանախաձեռնությունների կենտրոնից անդհատ ասում էին գրի, ասում էին, բայց դուք պատկերացնեք դա ինչ աշխատանք է, ի վերջո սկսեցի գրել, որ այդ ամբողջ հրաշքը որ կա, և որը նաև շատ կարևոր է, որ ոչ միայն փաստերն են շատ եզակի և օտար աղբյուրների փաստերը, և եվրոպական արվեստում արձագանքները, որոնք նույնպես ծանոթ չեն, այլ նաև տրամաբանությունը, թե դրանք ինչպես են կապվում մեկը մյուսի հետ, երբեմն այդ փաստերը հազարամյակի կտրվածքով կամ 1.5 հազարամյակի կտրվածքով կարող են կապվել իրար հետ։ Եվ մի բան էլ ավելացնեմ, տարածաշրջանը ներկայացնելը, որ շատ քիչ է արվում, և ժամանակի աշխարը ներկայացնելը, որովհետև մեր պատմագիտության թերություններից մեկը նա է, որ կարծես մենք մենակ ապրել ենք, մեկ էլ մեկը հարցակվել է, հիմա մենք մի դեպքում պաշտպանվել ենք հաջող, մի դեպքում անհաջող, ու այդպես վերջացել է։ Այսինքն համատեքստն է նաև ներկայացրել։ Ես կարծում եմ, որ դա մեր մեծագույն խնդիրներից մեկն է, նաև այսօր, որ մենք շատ իրադարձություններ, որոնք տեղի են ունենում մեզ հետ կամ անմիջական կամ ոչ ուղղակի կապ ունեն, մենք համատեքստի մեջ չենք նայում։ Օրինակի համար, մեզ թվում է, որ միայն Հայաստանը, հա, ունի շահեր, այլ երկրները շահեր չունեն, և չենք փորձում այդ շահերը գոնե հասկանալ, հա, և այդ համատեքստից դուրս, և համատեքստից դուրս լինելն էլ թույլ չի տալիս այդ մեծ պատկերը տեսնել, որովհետև ի վերջո մենք, ինչպես և այլ երկրներ, այդ մեծ պատկերի մեջ գոյություն ունենք, և ոչ թե ինչպես դու ասացիր, հենց առանձին վերցված։ Այո, հենց նախ տարածաշրջանը, որտեղ պետք չի անտեսել և արհամարանքով վերաբերվել ոչ մեկին, ցավոք սրտի 20 թվականի պատերազմը ապացուցեց, որ մենք այդ կամահրանքը ունեինք մեր արևելյան հարևանի հանդեպ, Ադրբեջանի, և նաև մեծ տարածաշրջան, աշխարհը ավելի ճիշտ, ասենք այո, որ Միացյալ Նահանգներում 2016 թվականին կարող է ընտրվել մի նախագահ, որի ընտրության արդյունքում 2020 թվականին Հայաստանը պատերազմի մեջ ներքաշվի և հարձակման ենթարկվի։ Սա ես բայց ցույց եմ տալիս ոչ թե ինչ-որ հրապարակախոսական կոչերով կամ ուրեմն խրատաբանությամբ, այլ ցույց եմ տալիս փաստերը հնարավորին չափ հետ քաշելով ինձ հեղինակին, որպեսզի փաստերը խոսեն, և աշխատում եմ ստեղծել մի միջավայր, ավել ճիշտ վերականգնել են միջավայրը, որտեղ ընթերցողը ինքը որոշում կայացնողների ուրեմն վճռականությամբ, իմացությամբ կշարունակի ընթերցումը,
Եվ ոչ թե կանիցի բախտայի բախտը կամ ինչ որ դեպք հազվադեպ նաև կողնի, որ ես ինչ լավ բան տեղի ունեցավ, այլ ինքը այդ պատասխանատվությունը կարծես զգալով կմասնակցի, այսպես ասենք, կմասնակցի որոշումների կայացմանը, հետագա հետևանքների համար նաև կարծես ինքը ինչ որ իմաստով բարոյական պատասխանատվություն կրելով։ Մեթոդաբանության մասին արդեն խոսեցիր, բայց մի փոքր ավելի մանրամասն խոսենք։ Փաստորեն օգտվել ես հայկական աղբյուրներից, արտերկրի աղբյուրներից եւ քո դերակատարությունը եղել է, եթե ճիշտ եմ հասկանում, այդ puzzle-ը հավաքել, հա, այսինքն տարբեր հատվածներ դու մեկտեղ ես եւ դրա համար էլ կոչվում է գիրքը Պեղումներ։ Եվ ըստ էության, եթե ճիշտ եմ հասկանում, հեղինակային խոս կամ վերաբերմունք չկա։ Հնարավորինչափ քիչ է, որովհետև ի վերջո ես հայ եմ եւ սա Հայաստանի պատմությունն է, հայոց պատմությունն է, ինչ որ դեպքերում ես իմ վերաբերմունքը արտահայտում եմ, բայց այո, ընդհանուր սկզբունքը հենց դա է, ինչ որ նկարագրեցիր եւ նկատել ինչ որ օրինաչափություններ, օրինակ ասենք ամենադժվարը ինձ համար Տիգրան Մեծի մասին գրելն էր, որովհետև կարծես թե մեր ամենափառաբանված թագավորն է, արքայից արքա, բայց իր թե հաջողությունը, թե անկումը շատ քիչ է բացատրված, կամ այդ բացատրությունները բավարար չեն։ Եվ ի վերջո ես գտա մի օրինաչափություն, որը կոչեցի պահանջվում է թագավոր, եւ այստեղ Տիգրան երկրորդն է, Հրադամիստը, որի մասին ոչ ոք Հայաստանում չգիտի, այդ թագավորի, եւ Տրդատ առաջինը։ Ուրեմն Տիգրան երկրորդի գաղակալության շրջանում իշխանության վակուում առաջացավ, Հռոմում շատ բարդ էր իրավիճակ, ներքին քաղաքական իրավիճակը, եւ պարսկական կայսրությունը նույնպես արևելքում մեծ խնդիրներ ուներ, ապստամբություններ եւ այլն եւ այլն, եւ հա այս իրավիճակում նույնիսկ ասորիքից Տիգրանին խնդրել են, որ գա եւ դառնա թագավոր, այսինքն ինչ որ երկրներ են եղել, որ չի նվաճել Տիգրանը, որովհետեւ ասորիքում այդ պահին գահակալ չի եղել, արժանի գահակալ չի եղել։ Նաև մի կարևոր բան կա, որ միջազգային իրավունքը այն ժամանակվա պահանջում էր, որպեսզի թագավորը ունենար արքայական արյուն, այսինքն եթե տեղի իշխաններից մեկը հզոր էր, ուներ բավարար չափով ուժ, որպեսզի իշխանությունը գրավեր, նա ամեն վարկյան կկորցներ իր իշխանությունը, որովհետև լեգիտիմ չէր, օրինակարգ չէր։ Ահա Տիգրանի այդ հենց աստեղային ժամը պահանջվում էր թագավոր օրինաչափության մեջ տեղավորվեց, եւ Հրադամիստը, որի մասին ասենք շատ քիչ է հայտնի, Հրադամիստը Աշակունյաց հարստությանը նախորդող մի թագավոր էր, որը երկու անգամ է գահ բարձրացել 4 տարվա ընթացքում, եւ նրա առանձնահատկությունը այն էր, որ նա վրացի էր։ Մի բան, որ չգիտես ինչու, մեր պատմության դասագրքերում, նույնիսկ ես վերջերս այդ դասագիրքը, որ լույս տեսավ, քննադատված, ասենք այդ ես կքննադատեի դրա համար, որ նշված չի, որ վրացի, որովհետև հենց որ աշակերտը իմանա, որ վրացի, անպայման կուզենա հասկանալ, իսկ այդ ժամանակ Վրաստանում ինչ իրավիճակ էր, իսկ ոնց է եղել, որ Հրադամիստը կարողացել է Հայաստանում երկու անգամ հեղաշրջում անել և գահին մնալ, ուրեմն այստեղ նույնպես օրինակարգության շատ նուրբ մի տար կա, դա այն է, որ նա ամուսնացած էր Զենոբիայի հետ, որը հայկական արքայական արյուն էր գրում, ու ասենք Հրադամիստ վերնագրով մի շարք օպերաներ կան, 100 օպերա կա, որոնց վերնագիրը կամ Զենոբիա է, կամ Զենոբիան գլխավոր հերոսներից մեկն է, Տիգրան վերնագրով 24 օպերա կա, եւ եւս 8-ը, որտեղ Տիգրանը առանցքային հերոսներից է, այսինքն ուշմիշնադարում հայկական թեման, հայկական
թակավորության թեման շատ արդիական է եղել, հիմնականում Քսենոփոնի շնորհիվ, Հայաստանում էլի, օրինակ գիտեն Անաբասիսը, որովհետև այնտեղ ինչ-որ գարեջուր են խմում, եւ տարածված է առասպել, որ մենք ենք գարեջուրը հնարել, բայց հին Եգիպտոսում դրանից մի քանի հազար տարի առաջ աշխատավարձը տալիս էին գարեջրով եւ մեկ նկանակ հացով, այսինքն լայնորեն հայտնի է եղել եւ նաեւ իհարկե երբ որ մենք գինի ենք խմում, մեջը խաղողի հատիկներ չեն լողում, դա չի նշանակում, որ դա անպայման եղել է գարեջուր, որովհետև Քսենոփոնը ասում է, որ թունդ խմիչք էր, այսինքն դա դե գինին գինուն վարժված էին բոլորը, այսինքն գինուց թունդ խմիչք եղել, դա ավելի շատ հնարավոր է, որ վիսկիի նման մի խմիչք եղել, որը նույնպես կարուց են ստանում, դա շատ միջանկյալ, ես այդ մասին ակնարկում եմ, ինչ-որ շատ բաներ կան, որոնց մասին կարճ ակնարկում եմ եւ կարող են հետագայում հետազոտության թեմա դառնալ, բայց գլխավորը նաեւ որ Քսենոփոնը ունի Կյուրոպեդիա վերնագրով մի գիրք, որը աշխարհի առաջին պատմավեպն է եւ այնտեղ կա Տիգրան Արքայազնը, որպես առանցքային հերոսներից մեկը, մի 30-40 էջանոց հատված նվիրված է նրա եւ Կիրոսի հարաբերություններին եւ ասենք Հայաստանում դա շատ քիչ ծանոթ է։ Ու այդ օպերաները, որոնց մասին ես ասում եմ, դրանց շատ խառն են, այսինքն այդ երկու թակավորները միացած են եւ հաճախ հենց Տիգրան Երվանդյանն է մեր թվարկությունից առաջ 6-րդ դարի թակավորը հայ, որը վեպում դեռ Արքայազնն է։ Ահա այս ուզում եմ ես տվեցի ամենա հայտնի անունը Քսենոփոնի, բայց եթե կարդանք դիցուկ 19-րդ դարի սկզբի ուղեգրությունները ֆրանսիացի դեսպանների կամ ռազմական գործիչների, որոնք որ Եվրոպայից եկել են կամ ռուս գործիչների Եվրոպայից մեկնել են ուրեմն Պարսկաստան, իրենք բոլորը պարտադիր Քսենոփոնին հղում են անում, ոմանք Ստրաբոնին են հղում անում, բայց Քսենոփոնին պարտադիր, այսինքն այդ դրանք Քսենոփոնը եղել է այն աղբյուրներից, որոնք այն հեղինակներից, որոնք որ այդ միջնադարի ավարտին պարտադիր ընթերցանության նյութ էին եւ դա է պատճառ դարձել, որ դառնան նաեւ իր հիշատակած հերոսները, դառնան նաեւ օպերայի հերոսներ, ինչպես նաեւ մեր վաղ քրիստոնեությունը շատ ծանոթ է եւ ծանոթ եւ փառաբանված էր Եվրոպայում, նույնպես բազմաթիվ գրական ստեղծագործությունների հիմք է դարձել։ Իսկ բայց նաեւ մենք մեր աղբյուրները լավ չենք կարդացել, որովհետեւ խորենացին Տիգրան Մեծ կոչում է ոչ թե մեր թվարկությունից առաջ 3-րդ դարի արքայից արքա Տիգրանին, այլ հենց Տիգրան Երվանդյանին, եւ մեր պատմաբանները գրում են, որ խորենացին գերագնահատել է նրա դերը։ Ես այդ ժամանակ հիշում եմ սովետական գրականագետներին, որ ասում էին Դոստոևսկին չի հասկացել, Դոստոևը թերագնահատել է, մեր հեղինակներից էլ ասենք Նալբանդյանը Լիովին չէր ըմբռնել, ես կարծում եմ, որ այդ հենց իրենք Լիովին չեն ըմբռնել եւ չեն հասկացել, իր խորենացին, որը Մագաղաթի վրա էր գրում այդ ամեն ինչը, եւ իր առաջին ընթերցողը լինելու էր Հայաստանի մարսպանը Սահակ Բագրատունին, շատ լավ հասկացել է ինչ է գրել եւ այնքան հանդուգն էր որպես հեղինակ, որ իր պատվիրատուին ասում էր, որ անթատ ինձ ասում ես, որ հրեաների, որովհետեւ Բագրատունիները հրեական ծագում ունեն եւ իրենք այդ գիտակցությունը չնայած վաղուց հայացել էին, պահպանում էին այդ գիտակցությունը, անթատ ասում ես, որ հրեաների պատմությանը անդրադարձի, դե ուրեմն ասեմ, որ այ 300 տարի առաջ Նախիջևանում կային այսքան հրեաներ եւ հետո տեղափոխվեցին այս կողմ այստեղ այնտեղ, եւ այնքան ազատ է եղել որպես հեղինակ, որ բացեի բաց հայտարարում է, որ չի հիմնվելու հին կտակարանի վրա, որովհետև հին կտակարանում հրեաները
համարվում են միակ օրհնյալ ազգը եւ լինելով եպիսկոպոս հայ եկեղեցու երևելի դեմքերից մեկը, հարգված դեմքերից մեկը, նա իրեն թույլ է տալիս կասկածել եւ անտեսել քրիստոնեական գլխավոր դերքի աստվածաշնչի ամբողջ հին հատվածը, հին կտակարանը, որը ասենք աստվածաշնչի, եթե 20 մաս համարենք, 19 մասը հին կտակարանն է եւ մի մասն է, որ նոր կտակարանն է։ Ու դրա համար, երբ որ մեր պատմաբանները ասում են, չի ըմբռնել, չի շփոթել եւ գերագնահատել, ես նաեւ իմ գրքի կարևոր շեշտադրումներից մեկն եմ համարում աղբյուրների հանդեպ կրկնակի ուշադրությունը։ Եվ այս գրքում արել եմ մի բան, որը ինչքան հասկանում եմ բացառիկ է, ես հենց պատմության արձանագրումը կոչվող բաժնում, որտեղ անդրադառնում եմ նաև գրիչներին, ծաղկողներին, որոնք թողել են հիշատակարաններ եւ իրենք իրենց են բնութագրել եւ ժամանակը, եւ ես գրել եմ խորենացու հոգեբանական բնութագիրը, որովհետեւ այո, պետք է համեմատել ուրիշ աղբյուրների հետ, բայց կասկածելուց առաջ պետք է հասկանալ, թե ում հետ գործ ունենք, որովհետեւ խորենացին նկարագրում է մի դրվակ Տրդատի եւ Նազենիկի պատմությունը, որը դարձել է Վարուժանի հարճը պոեմի հիմքը, եւ Սյունած Նահապետի, ու հետո ավարտում է դրվագը նրանով, թե չգիտեմ էլ ինչու սա գրեցի։ Անկեղծության այս չափը, կամ երբ որ ասում է, ես արդեն տարեցեմ, ես թարգմանություններ ունեմ անելու, դիմելով իր պատվիրատուին, եւ այդ խոնարհությունը, այդ համեստությունը, որ թարգմանությունները, որոնք որ դասական հեղինակներից էին, ինքը ավելի կարևոր է համարում, քան այն, ինչ որ ինքը կգրեր, դա թույլ չի տալիս, որպեսզի ամփույթ վերաբերվես իր ասացներին, որովհետև նաև ասում է, որ շատ գրքեր կան, որ իր ձեռքի տակ չեն։ Ես առաջարկում եմ շատ բացահայտումներ չանենք գրքից, որովհետև այս զրույցի նպատակներից մեկն այն է, որ մարդիկ իսկապես այս գիրքը ձեռք բերեն եւ կարդան, բայց այսպիսի բան եմ ուզում հարցնել, այս պեղումների ընթացքում քո համար ամենակարևոր բացահայտումը կամ գտածոն որն է եղել, այսինքն եղել է մի բան, որի մասին դու տեղյակ չես եղել եւ հենց այս գրքի վրա աշխատանքի ընթացքում ես ինչ-որ բան բացահայտել, որը քեզ օրինակ ապշեցրել է 90%-ը գրքի, եւ ընթերցողի համար էլ լինելու է 90 եւ ավելի տոկոսը, որովհետեւ ես մի քիչ ավելի պատրաստված եմ եղել, երբ որ այս գիրքը սկսել եմ գրել։ Ասենք, եթե Ալբրեխտ Դյուրերի օրինակ մի նկարը, որը 10,000 նահատակների, 10,000-ի նահատակությունն է կոչվում եւ Արարատյան նահատակների մասին է խոսքը, հայ նահատակների, մեր արվեստաբանները օրինակ ծանոթ չեն այդ գործին, իսկ ով է Ալբրեխտ Դյուրերը, ասենք, կերպարվեստի պատմության համար, դա մեծ չի, որ ես ասեմ, ուզում եմ ասել, քանի որ գիրքը պատկերազարդ է, սա էլ եմ ուզում ասել, որ ոչ մի նկար չկա, որ տեղ լցնելու համար է։ Ես համեմատել եմ ուրիշ գրքերի հետ, երբ որ նույնիսկ լավ հրատարակություններ շքեղ ու տեսնում ես, որ ինչ-որ բան է նկարագրում և կողքը մի կարաս է նկարած, այդ կարասներից ասենք, այ այս սենց ես ուշտան ճիշտ ասած, որովհետև ասենք ինչ է, լավ, այդ կարասը կա, բայց շատ բաներ կան, որոնք որ շատ ուղակի, ասենք ոնց որ այդ դրվագը ոնց որ վավերագրություն լինի, եւ դա օրինակ առաջին նմուշը, քանի որ ասիս շատ գրքից օրինակ չբերեմ, իմ պատմավեպի առանցքային դրվագը նա է, որ Սուրբ Երուսաղեմի խաչակիր թագավորը գերի է ընկնում, այդ ժամանակ կար Խարբերթի ամիրայություն, որը իդեպ դրանք ասենք ամեն մեկը մի 50-100 տարի որպես պետություն գոյություն են ունեցել եւ այսօրվա Հայաստանից մի քանի անգամ մեծ տարածք են ունեցել, եւ մի խումբ հայեր որպես քահանա ծպտված գնացել են, մտել են Խարբերթ, քաղաքը գրավել են
եւ ազատել են թագավորին, բայց չեն կարողացել պահել։ Հիմա ամբողջ չպատմեմ։ Հետո ես այլ ճիշտ ոչ թե հետո, այլ մինչև վեպը գրելը գնացի Ֆրանսիա, դեսպանատունային ժամանակվա դեսպանը օժանդակեց եւ 10-15 օր աշխատեցի գրադարաններում, նաեւ Կլոդ Արմեն Մութաֆյանի արվեստանոցում, որտեղ աշխարհի բոլոր գրքերը հավաքված են Կիլիկիայի մասին, եւ այնտեղ տեսա մի մանրանկար Գիյոմ Դյուրացի արքեպիսկոպոսի, ֆրանկ, այսինքն եվրոպացի, որտեղ հենց այդ դրվագը նկարված է։ Այսինքն կարող ենք մինչև այդ կարող է ենթադրել, որ ասենք դա մեր պատմաբաններն են հնարել, ժամանակագիրներն են ուղճացրել այդ դրվագը, բայց հետո ասենք տեսնում ես, որ այդպիսի մանրանկար ես հայտնաբերում, որ ուզում եմ ասեմ, այ այսպիսի պատկերներն են, որոնք որ ուղեկցում են տեքստին, այսինքն մի տեսակ առնվազն երկչափ, եթե երևակայությունը գումարենք, երրաչափ իրականություն ստեղծելով։ Այդ փաստերը անվերջ են, որոնք որ ասենք ես կձևակերպեմ, ինչու ես դա չգիտեի, եւ դրանք դատարկ սնափառությանը չեն վերաբերում, որ առաջին, ասենք Սուրբ Երուսաղեմի թագավորության առաջին թագուհին հայուհի էր, Արդան, երկրորդը Մորֆիան նույնպես հայուհի էր, բայց դա այդպիսի փաստերը ինձ համար նշանակություն չեն ունեցել այս գիրքը գրելուց։ Ինձ համար նշանակություն են ունեցել այն փաստերը, երբ որ Հայաստանը նշանակալի է եղել, օրինակ ասենք հայկական սրճարանները Եվրոպայում թվում է, որ առաջինը հայերն են բացել, դե ինչ կա, որ սրճարանը բացել են, ասենք հպարտանանք, անցնենք առաջ, բայց սրճարանը եղել է ժողովրդավարության տար, սրճարանը եղել է սալոնի հակադրությունը, որտեղ ազնվականներն էին հավաքվում, եւ ստիպված ազնվականները սկսեցին գալ սրճարան, ու դա ասենք եղել է գործոններից մեկը, որ նախապատրաստել է ֆրանսիական մեծ հեղափոխությունը, որովհետեւ այդ արտոնյալությունը, որտեղ էր գտնվում ինտելեկտը, որտեղ էր գտնվում միտքը, որտեղ էր խմորվում, սալոնից տեղափոխվեց դուրս, տեղափոխվեց սրճարան, եւ հայերը այդ սրճարանների հիմքում են գտնվել, այդ սրճարանները ստեղծելու հիմքում են գտնվել Փարիզում, Լոնդոնում, Փարիզում, Վիեննայում։ Այսինքն ինձ համար սրճարանները, եթե չլիներ այդ գործոնը, հա, ես չէի անդրադառնա այս գրքում սրճարաններում, որ ինչ է թե մենք առաջին սրճարանն ենք բացել։ Քանի որ ընթերցողի մասին խոս գնաց, դա էլ աչքի ծեծված հարց, ում համար է այս գիրքը, եւ առհասարակ կարծում եմ, որ բոլոր մարդիկ, որոնք այս կամ այն չափով գրում են, գիտեն, որ առաջին հերթին գրողը գրում է ինքն իր համար։ Բայց եթե մենք ասում ենք ընթերցո, հա, այս բացահայտումները, որոնք ասում են 90%-ը քո համար բացահայտումներ էր, այդ բացահայտումները ով պետք է անի։ Կարծում եմ, որ դու ունես ինչ-որ մի այդպիսի միգուցե հավաքական կերպար, հա, այն մարդկանց, ովքեր այս գիրքը պետք է կարդան եւ նորովի նայեն ինքներս մեզ, ովքեր են այդ մարդիկ, տարիքային, միգուցե օրինակ, չգիտեմ, երիտասարդներին ավելի շատ ուղված է, թե ավելի հասուն մարդկանց։ Ավակ դպրոցական տարիքից սկսած կարծում եմ, բայց պետք է ընթերցողները նաև հասկանան, որ եթե հանդիպեն, ասենք, 5 անծանոթ անունի իրար հետևից, պետք է մի քիչ իրենց նեղություն տան եւ ասենք Վիկիպեդիայի մակարդակով ծանոթանան։ Ես անթադ հետևել եմ, որպեսզի գալս եմ մի պահ, երբ որ դու այնքան լավ գիտես այդ ժամանակաշրջանը, որ թվում է, քեզ թվում է բոլորը դա գիտեն, այսինքն ինձ անթադ հետևել եմ, որ այդպես չշարադրեմ, հնարավորին չափ անընդհատ բացահայտեմ բոլորին նկարագրեմ, բայց եւ օրինակ դիցուկ ասենք Հովսեփ Էմինը, որը կոչվում է, այդ գլուխը կոչվում է միայնակ ազատարարը Հովսեփ Էմին, որը 18-րդ մռայլ դարում իր կյանքը նվիրեց Հայաստանի պետության վերականգնման համար պայքարին։
որը արդյունք չտվեց, բայց այդ միայնակ ազատարարները իր կերպարը երկար ժամանակ եղել է նշանային, եղել է պաշտամունքային Հայաստանում, ասենք հայերը կոտրված անընդհատ հարկերի տակ, մեկ էլ տեսել են ինքն էլ 1.50 մ հասակով, բայց տեսել են, որ չերքեզների զորքի հրամանատար է դարձել մի քանի տարվա ընթացքում, ասենք աներևակայելի է այն ինչ որ այդ մարդը կարողացել է անել։ Հիմա երբ որ ես որպեսզի ցույց տամ թե ինչ է արել Հոսեփ Էմինը, ես այդ էսեի կեսը նվիրում եմ նրան, որպեսզի ցույց տամ թե ինչ իրավիճակ էր տիրում այդ ժամանակ տարածաշրջանում եւ աշխարհում, որովհետեւ Կալկաթայից Հոսեփ Էմինը 25 տարեկանում գնաց Լոնդոն, անգլերեն սովորեց, մի քանի տարուց ընդունվեց ռազմական ակադեմիա, հետո երբ որ պատերազմը սկսվեց Ֆրանսիայի հետ, կիսատ թողեց գնաց կռվելու, որովհետև լավագույն տեղը սովորելու դա էր, հետո փորձեց կազմակերպել Հայաստանի ազատագրումը, այսինքն իր ընդգրկումը Կալկաթայով, ուրեմն մի շարք արքունիքներով, Մեծ Բրիտանիայի վարչապետի հետ է նույնիսկ ժամանակի կարողացել հանդիպել, ռուսական կայսրուհիների հետ եւ այլն եւ այլն, այդ բոլորը վերացրակել թագավորի հետ, Թեյմուրազ թագավորի հետ, այդ բոլորը պետք է տարածաշրջանը եւ ժամանակաշրջանը պետք է նկարագրել, որպեսզի հասկանալի լինի թե ինչ է արել նա։ Իսկ ընթերցողը ինքը իր հերթին պետք է ինչ որ չափով ընթառաջ գնա հեղինակին, այնտեղերում որտեղ ինչ որ բան իրեն պաշտի լինի, այսօր Վիկիպեդիան, Google-ը այդ հնարավորությունը տալիս է մի քանի րոպեի ընթացքում այդ բանը իր համար պարզաբանել, բայց Հայաստանում այսօր ընթերցող դասական իմաստով գոյություն չունի, որովհետև Հայաստանում գրքերը տպագրվում են մի քանի 100 օրինակով, լավագույն դեպքում մի քանի 100 օրինակ է վաճառում, դա նշանակում է 10,000 հոգուց մեկն է կարդում, եւ այդ իմաստ, բայց ոնց որ այդ միջնադարում նստել են եւ վանքում գրել են մեկ օրինակով, հետո արտագրվել է, պատմության ընթացքում փոխանցվել է, այսօր հայ հեղինակները մոտավորապես այդ վիճակում են նստում եւ գրում են իրենց մեկ օրինակը, մինչև դա կգտնի իր ընթերցողին, մինչև կգա իր ժամանակը, որովհետեւ այն ինչ որ ես եմ արել, կարծում եմ, որ չգիտեմ, ուրիշ մեկը դժվարանար անել ինչի համար, որովհետև պատմաբանները ունեն իրենց նեղ թեմաները եւ նեղ ժամանակաշրջանները եւ ամբողջական պատմություն չեն գրում, կամ գրում են գիտական պատմություն են գրում, կամ շատ ծանրալի են գրում, իսկ գրողներն էլ պատմություն այդքան լավ չգիտեմ, բայց ես գրեցի ես գիրքը, որովհետև այդ ընթերցողը կարող է վաղը հայտնվել, միսօրը հայտնվել, այսօր որպեսզի ինչ-որ մի գրքի հանդեպ հետաքրքրություն լինի, պետք է ինչ-որ մի սկանդալ լինի, ասենք գտնեն մի բան, որը որ այսա այստեղ այսպես չպետք է լիներ, կամ ինչու է սրան գովել նրան փառաբանել, ես չէի ուզի, որ այս գիրքը այդ սկանդալի միջով անցնի, եւ որովհետեւ իր բովանդակությունը այնքան հարուստ է, այդ փաստերը այնքան զարմանալի են, եւ ամենակարևոր բանը, ընթերցողի մասնակցությունը պատմությանը, հա, այսինքն այսօր մի շարք երկրներում, Մեծ Բրիտանիայում օրինակ, ես գիտեմ, որ աշակերտներին տալիս են աղբյուրները, եւ ուղակի ուսուցիչը թեթեվ օգնում է, որպեսզի իրենք կարողանան ժամանակաշրջանը պատկերացնել, այսինքն ամեն մեկ այդ պատմության դասագիրքը ինքն է գրում եւ այդ ժամանակ է, որ հետաքրքիր է, հիմա այս գիրքն էլ այդ հնարավորությունը տալիս է, որ ահա աղբյուրները, ահա տեսեք այսինչ հետաքրքիր ու զարմանալի բան է եղել այս ժամանակ, ու դուք ինքներդ շարունակեք, նկարեք այդ կինոն ձեր գլխի մեջ։
Եվ կարծում եմ ինչ որ իմաստով այն որ գիրքը լույս է տեսել այս տարի, եւ հոսանքին է, հա, դեմ գնում, որովհետեւ ականատես ենք լինում, որ պատմության վերաբերյալ, պատմության ընկալման մենք կան քննարկումներ, որոնք դժվար է հասկանալ եւ որոնք իմ կարծիքով կեղծ քննարկումներ են եւ ու սկսած նրանից, թե արդյոք պետք է առարկան կոչվի Հայաստանի պատմություն, թե հայոց պատմություն եւ այլ նմանատիպ բաներ, եւ կարծում եմ, որ բնականաբար չեմ կարծում, որ հատուկ էս այդպես արել, որ այս տարի գիրքը լույս տեսնի, բայց ինչ որ մի խորհուրդ, լավ խորհրդանիշ եմ տեսնում դրանում եւ լավ իմաստով, որ հոսանքին հակառակ է գնում այս լույսի ներքո փորձել ես այս կողարած աշխատանքին նայել։ Ես չէի ուզի, որ քաղաքական քննարկումները, որոնք որ մեկ ամիս հետո, երկու ամիս հետո մոռացվելու են, ես ասենք կամ որևէ ուրիշ մեկը հարմարվեր դրանց, հակադրվեր կամ համադրեր իր աշխատանքը, այդ իմաստով ընդհանրապես մտքովս չի անցել, որ Հայաստանի պատմություն, թե հայոց պատմություն, առաջին հերթին դա ավանդույթն է, որ կոչում ենք հայոց պատմություն, երկրորդը հայքի սեռական հոլովն է հայոցը, իսկ հայք նշանակում է Հայաստան, իսկ այդ քաղաքական ուղերձները, քաղաքական քննարկումները կամ բանավեճերը, դրանք շատ ժամանակավոր են, ես կարևոր եմ համարում պետականությունը շեշտելը։ Ընդ որում իմ գրքում կա մի շրջան, այսպես կոչված դատարկ դարերից, նվիրվածը հայոց համաշխարհային ցանցապետությանը, երբ որ առևտրային ցանցապետությանը, երբ որ նոր ճյուղան որպես յուրատեսակ, ուրեմն կենտրոն, սերվեր, ամբողջ առևտրական մի հսկայական ցանց ստեղծվեց, մինչև Հնդկաստան, մինչև Մեքսիկա, Չինաստան, ել չասած եվրոպական երկրները, որ դեռ 15-16-րդ դարից հայ առևտրականները արդեն Վենետիկում հաստատված էին եւ զգալի կշիռ ունեին, ուրեմն այդ որպես ցանցապետություն նույնպես գոյություն է ունեցել հայությունը, բայց այդ ցանցապետությունը վերացավ, հենց որ սերվերը, որը գտնվում էր դա պատմաբան Մերուժան Կարապետյանի բառնա, չմոռանամ, գրքում էլ եմ շեշտել, ուրեմն որը գտնվում էր Պարսից մայրաքաղաքում, Սպահանի արվարձաններ, եւ աֆղանները եկան գրավեցին, ուրեմն այդ ցանցապետությունը վերացավ, որովհետեւ մայրաքաղաքը սերվերը Հայաստանում չէր, այսինքն միևնույնն է, պետականությունը գերագույն արժեք է ինձ համար, բայց ես դա չեմ կապում ինչ որ բարեր փոխելու հետ, դա քաղաքական գործիչները թող որոշեն իրենց ուղերձները ինչպես արտահայտեն, այդտեղ էլ առանձնապես խնդիր չեմ տեսնում։ Այսօրվա մեր զրույցի ընթացքում երկու բանի մասին, հա, խոսեցիր, առաջինը այդ պատմության կեղծման դժվարության եւ ապա միֆականացման մասին, չես կարծում արդյոք, որ երբեմն ապա միֆականացումը պետք է բավական զգուշորեն իրականացնել, եւ որ ապա միֆականացումը եւս իր մեջ պատմությունը կեղծելու տարեր կարող է ունենալ, եւ կարծում եմ նաեւ այդ միֆ կամ առասպել հասկացությունն էլ, հա, պետք է շատ հստակ սահմանվի, որովհետեւ կան առասպելներ, որոնք ցանկացած ժողովրդին պետք են, եւ կան բաներ, որոնք իրականում ոչ թե առասպել են եղել եւ կեղծիք են եղել եւ ուղղակի վերածվել են առասպելի, եւ այս տարանջատումը կարծում եմ սա երևի շատ դժվար բան է, բայց կարծում եմ, որ սա պետք է արվի, որովհետեւ այլապես մենք ստանում ենք մի իրավիճակ, երբ որ կարող ենք առհասարակ ամեն ինչից հրաժարվել եւ ոտաբոբիկ մնալ, կոպիտ ասած։ Ես կարծում եմ, դա շատ կարևոր բան է, որովհետեւ այդ հավեսը, ապա միֆականացման, լիբերալ ազատամիտ հոսանքի մտավորականները, որոնք որ ասենք սովետական միության փլուզումից հետո կարծես թե բոլորն էինք, բոլորս էինք, այդ հավեսը ունեցել ենք եւ դրա անհրաժեշտությունը եղել է, որովհետեւ եղել է գրաքննություն եւ գլուխների մեջ եւ գրքերում, եւ պետք է եղել, որպեսզի այդ կարծրատիպերը կոտրվեն եւ ապա առասպելականացումը կատարվի, բայց ինչ որ մի պահից սկսած ես
ինձ ասել եմ, իսկ ես իսկ ինչ եմ դնում տեղը։ Իսկ ինչ եմ դնում տեղը, չէ՞ որ այդ տեղը դատարկ է մնում, որովհետև ոնց որ մարդը, ասենք, ունի օրգաններ, բայց ունի նաև հոգի, չէ՞, որը վերացական մի բան է, բայց որը իր անհատականությունն է, եւ հետո հանկարծ այդ հոգին, հոգու մեջ մի կարևոր մի բան, որը որ վերաբերում է մարդու եւ իր երկրի կապին, դու դատարկում ես զգացմունքային կապը, կտրում ես, վերացնում ես, ու տեղը բան չես դնում, իսկ ինչ ես դնում տեղը։ Ու այս գիրքը, նաև այդ գիրքն է, այսինքն այստեղ ոչ մի սոնապարծություն չկա, ոչ մի դատարկ փառաբանություն չկա, ինչպես շեշտեցի, բայց կա այն առասպելի արժանի փաստերը կան, առասպելականացման արժանի փաստերը կան, որոնց ես անդրադարձել եմ։ Եվ մյուս կողմից էլ, ասենք, առասպելի նյութականացման փորձը կա, ես առասպելներին քիչ եմ անդրադարձել, որովհետև գիրքը ավելի շատ պատմությանն է վերաբերում, բայց ասենք հայկի առասպելին նվիրված մի գլուխ կա, եւ ուղղակի մի փոքրիկ մանրամասն ասեմ, ասենք, Հայաստանում աճում է մի ծառ, որը կոչվում է նետաճառ։ Ինչու է հայկը աղեղնավոր, ինչու նիզակավոր չէ։ Նետը շատ կարևոր է, որ լինի ուրեմն ամուր, բայց թեթև, որպեսզի երկար թրչի, եւ դա, ասենք, որոշակի ժամանակներում, մեծ ժամանակահատվածում ատրճանակի եւ հրացանի տարբերություն է տվել։ Իսկ շումերները չեն օգտագործել նետ ու աղեղ, որովհետև նետածառը չի աճել, շումերական տարածքում նետածառը չի աճել։ Ասա, ես մի մանրամասն եմ ասում, եւ բայց հայկին նվիրված էսեն ամբողջությամբ բաղկացած է այս մանրամասներից, եւ առասպելի նյութականացման կողմից է գրված։ Բայց օրինակ, ասենք, Գրիգոր անունով մի հոգևորական 18-րդ դարում թուրքական ջոկատը, որ գնում էր հայկական մի գյուղ ասպատակելու, հայկական մի քանի գյուղեր տարել եւ ձորն է գցել, ասենք, օրինակ, դրա մասին ոչ ոք չգիտի, չգիտես ինչու, Եղեգնաձորում կա Գրիգոր Նահատակի մատուռ, բարեբախտաբար այդ ձևով նույնիսկ մեր եկեղեցու պատմությունը, մեր եկեղեցին շատ չի անդրադառնում, բայց ասենք, կա Իվան Սուսանինի առասպելը, որը հետ չնայած Գլինկան օպերա է գրել, Կյանքը հանուն ցարի եւ այլն, որը հետո հենց 19-րդ դարում այդ օպերան գրելուց մի երկու տասնամյակ հետո հերքվել է, որ այդպիսի բան եղել է, այդ գյուղացում սպանել են կազակները, ոչ մի լեհական զորքի չի տարել ճահիճներում կործանել եւ այլն, այսինքն այդպիսի օտար առասպելներ մենք մեր երիտասարդության բերումով սովետական մեր դպրոցում անցել ենք, իսկ այն առասպելի արժանի արարքները, որոնցից մեկը հիմա թվարկեցի, չգիտենք։ Եվ մի կարևոր բան էլ, քանի որ հոգևորականների մասին խոսեցի, որ շատ նորաձև է դառնում ժամանակ առ ժամանակ սլաքի ուղղությունը փոխել, ասենք, ավարայրի ճակատամարտը հերոսություն էր, հետո մեկ էլ չէ, վասակ արծիններ ճիշտ, որովհետև նախոհեմ գործի չէր։ Կամ ասենք, մեր եկեղեցին եղել է, պահպանել է մեր մշակույթը եւ ինքնությունը, չէ, մեր եկեղեցին այն հաստատությունն է, որը ուրեմն կործանել է եղել մեր պետականությանը։ Ես այս գրքում փորձել եմ տեր կանգնել բոլոր կողմերին, այսինքն, երբ որ պետականություն չենք ունեցել եւ եկեղեցին է արել լավ կամ վատ որևէ գործ, արարք, դա արտահայտել է ժողովրդի ընդհանուր տրամադրությունը։ Եկեղեցին, այսինքն, դա նույն կերպ ազգային պատասխանատվություն է, ինչ կերպ որ թագավորի դեպքում ենք ասում, որ ինչու թույլ գտնվեց կամ ինչ հրաշալի է, որ ուժեղ գտնվեց։ Եվ այս վասակ Վարդան հակադրության ժամանակ էլ տիկնիկային թատրոն պետք չի սարքել, որ այ եկեք
Չէ, ինչ կա, որ բան անենք, մազվեզականություն ընդունենք եւ թակավորությունը կվերականգնվեր։ Նախով ասաց, որ հասկերտը իր խոսքը կհարգեր, երկու որդիները պատանդ էին Վասակի եւ կարող էր ամեն վարքյան կարող էր դժել։ Երկրորդը մազվեզականությունը նույնիսկ Պարսկաստանի ամբողջ հեթանոսական կրոնը չէր արտահայտում, մի հոսանք էր, որին ընդառաջ ստիպված էր քաղաքական դրդապատճառներով ընդառաջ գնալ հասկերտ երկրորդը։ Եվ երրորդը պարսիկները կանցնի երկու դար եւ իսլամ կընդունեն։ Այսինքն մենք այդ մազդեզականությունը ընդունենք, հետո իսլամ ընդունենք, հետո գարմի երրորդ կրոնը ընդունենք։ Կարծում եմ սա այդ անմիտ եւ ինքնանպատակ ապամիֆականացման օրինակներից մեկն է։ Այո, բայց տեսեք, որ ես վերեցի փաստարկներ, որոնք մինչեւ հիմա չեմ բերվել, դրանք դա շատ կարևոր է, բայց ես դա բերում եմ նրա համար, որպեսզի այս ծայրահեղությունը չընկնենք, այլ իրավիճակը պատկերացնենք եւ հասկանանք, թե ինչ է նշանակում, ասենք, ապստամբել։ Ինչ է նշանակում ապստամբել, ապստամբությունը երբեք երաշխավորված չի լինում։ Երբեք երաշխավորված հաղթանակ չի ենթադրում։ Դա նշանակում է, որ ուղղակի ազգային արժանապատվությունը չի կարող ավելի շատ հանդուրժել այն ճնշումը, որ իր վրա կա։ Եվ այդ ապստամբելու ոգին մեր մեջ պետք է լինի նաև մեր բոլոր գործերում, որ երբ որ ստեղծվել է ինչ-որ մի իրավիճակ, որը ճահճացած է, որը արդեն մենք ընկած հոսանքի հետ գնաց, հոսանքի հետ ընկած գնում ենք, հա, կարծրատիպերի հետ, ծովի մեջ դու ապստամբես եւ դա կարող է իրավիճակ փոխել, դա երաշխավորված հաղթանակ չէ, ասենք ոնց որ այսօր այս գիրքը հրատարակելը, երբ որ 10,000 հոգուց մեկն է Հայաստանի գիրք կարդում, բայց դա ապստամբելու իմ իրավունքն էր, որը ես իրագործել եմ։ Շատ շնորհակալ եմ եւ զրույցի համար, եւ շատ ավելի շատ այս գրքի համար, այս մեծ աշխատանքի համար, եւ փնտրեք այս գիրքը գրախանութներում։ Շատ շնորհակալ եմ եւ իսկապես կարծում եմ, որ եթե, այո, սա ընկալենք որպես ապստամբելու ինչ-որ մի միջոց, ցանկացած ընթերցող կարծում եմ, որ կկարդա այս գիրքը, այդ ապստամբության, լավ իմաստով ապստամբության մասնակից կդառնա։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ հրավերի համար եւ նաեւ, այո, պատմությունը նաեւ պետք է հետաքրքիր լինի, դա էլ է շատ կարեւոր։ Այդ իմաստով էլ ասենք, որ չոր փաստեր են նկարագրում եւ միանգամից ասենք ուսանողին կամ աշակերտին անմիջապես ասում են, այս սա է նշանակում, նա է նշանակում։ Շատ հետաքրքիր դրվագներ, շատ հետաքրքիր ասպեկտներ, տեսանկյուններ դուրս են մնում։ Այս գիրքը մտածելու հնարավորություն է տալիս եւ առաջին հերթին հույս ունեմ, որ ընթերցողը ուղղակի հետաքրքրությամբ կկարդա, ոչ թե նրա համար, որ ես ապստամբել եմ կամ չեմ ապստամբել, այլ նրա համար, որ շատ դրվագներ չեն նկարագրվել ինչպես որ հարկն է կամ անծանոթ են կամ անհետաքրքիր ձևով են ներկայացվել։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։